Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը և տեղափոխվում ենք թատեր աշխարհ։ Հումորով և սադրանքով լեցուն արագ զարգացող սյուժեով նոր կատակերգությունը պատմություն է սիրո, իշխանության, գայթակղության և այն մասին, թե որքան հեշտ է կորցնել վերահսկողությունը, երբ կյանքն էլ ասես համապատրաստից բեմադրված ներկայացման է վերածվում։ Ներկայացումը ցուցադրվում է թատրոնի նոր կամերային բեմում նախատեսված 30 հանդիսատեսի համար։ Հաճելի մթնոլորտն ու բեմին մոտ գտնվելը ստեղծում են գործողությանը մասնակից լինելու յուրօրինակ զգացողությունը։ Առաջնախաղը ապրիլի 7-ին է, թե որ ներկայացման մասին է խոսքը, հիմա կպարզենք մեր հյուրերից։ Իսկ մեր հյուրերն են Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն, բեմադրիչ Սուրեն Շահվերդյանը, դերասաններ Էրվին Ամիրյանը եւ Ելենա Վարդանյանը։ Բարի առավոտ։ Բարև ձեզ, ամեն ինչի մասին խոսեցիք։ Կներեք։ Check-in Love-in, հա? Նոր ներկայացում։ Նոր ներկայացում եւ ինչն է հետաքրքիր, երբ որ ստանձնում էի թատրոնի ղեկավարի պաշտոնը, իմ ծրագրի մեջ նոր հարթակներ բացելը առաջնային էր եւ փառք Աստծո 1 տարի անցավ եւ մենք նոր հարթակ ենք բացում թատրոնում։ Սա մի հարթակ է, որտեղ էքսպերիմենտներ են տեղի ունենալու եւ առաջինը ապրիլի 7-ին է։ Սենյակ է, որը հյուրանոցի համար է դարձված, վերանորոգված է որպես հյուրանոցի համար եւ 3 պատմություն, 3 զույգեր հանդիպում են հյուրանոցի համարում, թե ինչ է կատարվում այնտեղ համեցեք դիտելու, բայց հրավիրատոմս չենք տալու կներեք, կարող եք հանձնմանը գալ 30 տեղ է եւ այստեղ ես որպես թատրոնի նաեւ պրոդյուսեր, այսպես փորձում եմ հասկանալ, թե որքան դրամ կարող ենք վաստակել եւ լավ վարձատրել մեր արտիստներին, ովքեր որ զբաղված են։ Ասեմ, որ առաջին հատվածը դա դերասանուհի ռեժիսոր հանդիպումն է, դերասանուհին փորձում է իր հարցերը լուծել ռեժիսորի հետ, երկրորդ հատվածը դա երկու ֆրակցիայի ղեկավարներ են, Ելենա Վարդանյանը եւ Գորհան Բարսումյանը, առաջի հատվածում բոլորի կողմից սիրված Արման Մեջլումյանն է եւ Մելսիդա Հակոբյանը եւ երրորդ հատվածը դա արդեն հոկեբան եւ էսկորտուհի, ինչ թարգմանեցի էսկորտնիցան, որը ինչ որ սահմաններ են անցնում թե չանցնում չասենք, Էրվին ինտրիգանտ թողնում։ Էրվինը խաղում է Աննա Մանուչարյանի հետ։ Ես ասացի Շատ լավ։ Մնացածը ամսի 7-ին Ամսի 7-ին համեցեք դիտելու, բայց պիտի տոմս գնեք։ Ես ընդհանրապես Այդ անկեղծությունը դուրս եկավ Սուր։ հրավիրատոմսի այսպես մշակույթը փորձում եմ շատ կրճատել, որովհետև հասկանում եք, չէ, որ արտիստներն է պետք է վարձատրվեն, թատրոնը պետք է ապրի։ Տոմսերը բավականաչափ թանկ են, որ կամերային ասեմ, սիրելի հեռուստադիտող։ Գինն էլ ասասու։ Տոմսերը բավականաչափ թանկ են 15000 դրամ, բայց ձեզ սպասվում է հիանալի երեկո։ Մենք հյուրասիրություն ենք նաև կազմակերպում, գինի, պանրիտեսականի, սուրճ, թեյ եւ ջերմ մթնոլորտ։ Կարող եք նաեւ շփվել ներկայացումից հետո դերասանների հետ, մնալ մեր հիանալի վերանորոգված հյուրանոցի համարում։ Գումարը ներառում է ջարդը գովազդակը։ Լավ, սա քո կարծիքն էր ամբողջ ներկայացման մասին։ Խոսենք դերասանների հետ։ Ռեժիսորը բնականաբար մտածում ու խոսում է ամեն ինչի մասին, ինքը տեսնում է արդեն իր պրիզմայի շրջանակներում, հա, բայց դերասանները փորձում են այդ ամենը վերարտադրել իրենց ներքին աշխարհով։ Ինչ է կարծում 30 հոգու առջև խաղալը հեշտ է լինելու թե ոչ։ Ինձ թվում է տարբերություն չկա քանակական առումով։ Դե ավելի մոտ են։ Հա, ունենք մեր պրակտիկայում ունենք, դա խաղացել ենք։ Իհարկե ֆորմատը շատ հետաքրքիր է մեր համար ու անկասկած շատ գեղեցիկ ստեղծագործական լուծումներով, ինչը շատ կարևոր է դերասանի համար, իսկ կոնսենսուս գտնելը ռեժիսորի եւ դերասանի հենց այդ է մեր արվեստը, ինչի միջոցով մենք փորձում ենք ճշմարտությունը կամ ինչ-որ արձագանքները, հա, կյանքի արտացոլանքները հասցնել հանդիսատեսին։ Ելենա։ Я бы хотела, во-первых, сказать огромное спасибо нашему режиссеру, который очень-очень заботится о нас. Это очень важный формат. Нет. Հիանալի հայրեն է, հիանալի խոսում։ Հիանալի мой հայրեն не назовем, и Сурен знает, все знают. Но суть не в этом. Я бы хотела сказать огромное спасибо команде, которая работала над этим проектом. Так вот,
У нас огромная прекрасная команда. И та Хайрен новая, Хоси. новая площадка, которая открылась сегодня благодаря Сурену Шахвердяну, а сценографом является великолепный человек Аргиш Типилоян. Художник по костюмам, огромное спасибо, Юлия Финк. У нас художник по свету Хайка Габекян, который сегодня находится в Питере на мастер-классах. Дальше я бы хотела сказать, кого-то мы забыли. У нас Սոնա очень... Մելոյան, Это два պատմաստերը автора. հեղինակներն են։ У нас сценаристы замечательный Сона Милоян, которую мы очень любим, и Сирюн Оганесян. Правильно? Я не ошиблась. Так вот, и прекрасная команда. Пожалуйста, мне? Մի կտոր կա, որքանով գիտեմ մեր ստեղծագործության մեջ, ուզում եմ այդ կտորի հեղինակների անունը լսեմ, միջի հիմա Որ փորձում եմ կտորն է լսեմ։ Էրվին ջան։ Որներ։ Բան, ֆրակցիայի Պոլիտիկների, չէ, հանդիպումը, հետապած, ովքեր են հեղինակները, մի հատ կարող Այսինքն եմ ինչի՞ մա իմանալ։ դերասանն չգիտեն ով այդ Չէ, հատվածը։ ես զբաղված չեմ ինտրիգը այդ կտորով։ բան մեծացնենք, Հետո ովքեր են հեղինակները։ Ահա։ Chat GPT-ն։ Հավեցեք։ Неважно кто, но мне кажется, мы проводим очень хорошо время. У нас просто веселье и прекрасная творческая атмосфера, потому что все артисты, которые заняты там, ну, они великолепно работают, великолепные люди. И вообще режиссер у нас такой очень лояльный, да? Не побоюсь этого слова. Демократичный, лояльный. Деспот, То есть демократичный репетиция у деспот. нас, да, демократичный деспот это всегда, но обычно репетиция у нас начинается, ну, зритель любит закулисье, начинается с того, что когда вам удобно. Потом деспот включает другие какие-то свои, знаете, Когда метод мне кнута и удобно. пряника, когда будет мне удобно и так далее. Но у нас великолепный спектакль, мы не то что просим, мы настаиваем на то, чтобы зритель пришел 7 числа. Вы, кстати, можете прийти 6 апреля. И знаете, вот у меня лично такой экспириенс, что я играю 2 спектакля в один день впервые. То есть мы играем Гончарова, «Деньги, страсть, власть», опять же, режиссер Сурен Шахвердян, и мы играем. Տեսել եմ ներկայացումը շատ լավն է։ После этого мы играем сразу премьеру. Это А все быть- 7 апреля. Տեսնեք, չէ՞ ոնց ենք աշխատում թատրոնում։ 2 ներկայացում միաժամանակ, շուտով 3 ներկայացում միաժամանակ տեղի կունենա։ Я же говорила, выносите меня ногами вперед из театра. Հայերեն Под խոսի։ аплодисменты. Ես կընտրում եմ Լենային այլևս ձայն չտալ, որովհետև երբ որ Լենա տեսնում եմ, որ դուք ռուսերեն եք խոսում, միանգամից գնում են ուրիշ եթեր նայելու։ Ну, а еще могут вспомнить, что у нас русский драматический театр и прийти с удовольствием послушать Ներկայացումը мой ռուսերեն է լինելու։ идеальный русский Այսպես язык. ուրեմն ներկայացումը նախ եւ առաջ այո ռուսերեն լեզվով է գնալու, երբ որ տեսնենք, որ ռուսական հանդիսատեսը սպառվեց, արդեն նույն ներկայացումը կփոխենք հայերեն լեզվով կխաղանք, որովհետեւ ինչու ոչ նաեւ թող հայ հանդիսատ նրանք ովքեր որ ցանկություն ունեն հայերենով դիտելու, գան հայերենով դիտելու, բայց մի որոշ ժամանակ կխաղանք ռուսերեն լեզվով։ Իհարկե որքան ժամանակ կարող ենք այսպիսի թանկարժեք տոմսերով խաղալ չգիտեմ, բայց այնուամենայնիվ երբ որ զգանք, որ արդեն կաղում ենք, միգուցե մի փոքր գնային այսպես քաղաքականությունը վերանայենք, բայց ես հակված եմ նրան Միջալոց 1, 2, 3 անգամ խաղանք, վստահ եմ, որ իրար ասելով ասելու են գնացեք, այնտեղ հետաքրքիր հարթակ է ստեղծված եւ ֆորմատը հետաքրքիր է եւ հիանալի միջավայր է։ Արժե Արժե։ Չէ, բացի դրանից ես կարծում եմ, որ 15000 դրամը կարող է թանկ երևալ, բան չունես ասելու, բայց պետք է քիչ-քիչ նաեւ հանդիսատեսին սովորացնել, որ լավ պրոդուկտի համար ինչու՞ չէ Տոմսերը 1000-2000 դրամ են, հա, թատրոնում մի տուփ սիգարետ, մի տեսակ ամոթ։ Իհարկե մենք ավելի շատ ուրիշ բաների վրա կարող ենք այդ գումարը ծախսել, բայց թատրոնի հետ կապված չգիտեմ ինչի մեզ կարող է թվալ, որ դա թանկ է։ Ես ասեմ, որ դրսում, հա, տոմսերը բավականին թանկ են ու անշլագ են միշտ, որովհետև եւ Ռուսաստանում, եւ Եվրոպայում, եւ Միացյալ Նահանգներում չես կարողանում գտնել տոմսեր ու բավականին թանկ իմիջիալոց։ Տալիս են կարելի։ Չես էլ կարող ճարել։ Նրանք իրենց եվրոպացիները շատ հաճախ իրենց հոգևոր քաղցը փորձում են այսպես հագեցնել թատրոնում, արվեստում։ Մենք շատ ավելի հոգևոր քաղց հագեցնում ենք Զանգվիձորում կամ այլ ռեստորանային համալիրներում։ Վերադառնալով ներկայացմանը, ինձ հետաքրքիր է կերպարները 3 տարբեր այսպես պատմություններ են, վերջինն է ամենաինտրիգայինը։ Բոլորը ինտրիգային են։ Դուք պատկերացնում եք 2 ֆրակցիայի ղեկավար, մեկը Ելենա Վարդանյանն է, մյուսը իդեպ ապոզիցիոննի։ Անդիմադիր ֆրակցիայի ղեկավարներ հանդիպում են իրար, որպեսզի միավորվեն եւ այսպես
կարողանան ընտրությունները հաղթել եւ անցնել պարլամենտ, թե ինչ է տեղի ունենում չեմ ասի, եւ իմիջիայլոց այդ ամենի առանցքում անկողինն է։ Դրա համար ներկայացումը +18 է եւ այսպես ինտրիգները շատ են։ Հայերեն արդեն քիչնի, չափ։ Չէ, +18։ +18-ը կմնա ամեն դեպքում։ Բայց վստահեցնում եմ ձեզ, որ ոչ մի գրեհիկ, ոչ մի լկտի, այսպես ոչ ոք չի հանգիստ կարող եք ընտանիքով, ամուսիններով գալ ներկայացմանը։ Մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչը մեր շուրջ տեղի է ունենում այսօր եւ ընդհանրապես միշտ տեղի է ունեցել, բայց հումորով եւ ոչ միայն հումորով, նաև իր ասելիքով։ Ես ասացի։ Սուրեն, ուզում նաև շնորհավորել, որովհետև վերջերս արտավազներ եւ իհարկե ներկայացումը, որի մասին սենց այսպես թռուցիկ նշեցիք, ստացավ լավագույն ռեժիսուրա։ Այո, ապրիլի 7-ին առաջին ներկայացումը դա սեր փող իշխանություն ներկայացումն է, սխալ ասեցի, փող գիրք իշխանություն, փորձում եմ թարգմանել, երկրորդ ներկայացումը check-in love։ Այո, եւ ոչ միայն մեկ արտավազ ստացանք, ինչի համար շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին, թատրոնի բոլոր աշխատակիցներին, որովհետեւ գիտեք, թատրոնը կոլեկտիվ արվեստ է։ Մենք 5 արտավազ բերեցինք թատրոն այս տարի, որից 4-ը կապված էր հենց մեր փող գիրք իշխանություն ներկայացման հետ։ Սուրեն դուք դիտել եք, ես ինձ չեմ կարող գովել այստեղ նստած։ Ես կարող եմ հաստատել, այո, որ իրոք շատ լավ ներկայացում է եւ խորհուրդ եմ տալիս բոլորին անպայման։ Պատմությունը 200 տարի առաջ գրված է Գանչերովի կողմից, մենք փոխել ենք պատմությունը, ինսցենիրովկա ենք արել եւ այսօր դա ժամանակակից լեզվով փորձում ենք մատուցել եւ ոչ միայն ժամանակակից լեզվով, այլ ժամանակակից միջոցներով ներկայացման մեջ աշխատում է լայվ կամերա եւ այսպես հեռուստատեսությունը կամ ֆիլմարվեստն է, չէ, թողնում թույլ տալիս որ խոշոր պլաններ տեսնենք, այդ ներկայացման մեջ մեր ամենավերջի շարքում նստած հանդիսատեսը կարող է խոշոր պլանով որոշակի տեսարանների հետևել, ինչը կարծում եմ նաեւ մեր հայ թատրոնում ինչ որ առումով նորամուծություն է։ Իդեպ արտավազ մրցանակաբաշխության ժամանակ բեմից շատ անկեղծ կարծիք հնչեց, որ ձեզ հետ աշխատելը այդքան էլ բարդ չէր։ Չէ, նախ եւ առաջ հնչեց կարծիք, որ ինձ հետ աշխատելը շատ բարդ էր եւ հետո այդքան էլ բարդ չէր։ Այսինքն այդքան էլ, բայց որոշակի բարդ չէ։ Ինձ հետ աշխատելը երևի թե դերասաններին այո հարցնենք։ Կասեն, որ այդքան էլ բարդ չի, բայց ես հայրս էր ասում, հա, ռեժիսորի համբերություն ունեմ, բայց երբ որ ես պայթում եմ։ Բարդ է, որովհետև մի հարցում վստահաբար բարդ է, որովհետև մինչև ներկայացման պրեմիերայից առաջի փորձը ես կարող եմ տեքստեր փոխել, միզանսցեններ փոխել, երաժշտություն փոխել, մի խոսքով նրանք ովքեր մի քանի անգամ ինձ հետ աշխատել են, հասկանում են դա եւ խմբագրել, անընդհատ խմբագրել, որովհետև մենք նույն Գանչերովը այս ներկայացումը պրեմիերայից հետո փոփոխության ենթարկվել է։ Որովհետև ես զգում եմ, որ ինչ-որ մի բան պակաս է, ինչ-որ մի բան ավել է եւ այլն։ Այդ առումով բարդ է, բայց մնացած առումներով չգիտեմ։ Экстремально. Увлекательный аттракцион. Վերջերս նաև մի տեսարան եք բեմադրել, որի մասին Սուրեն ուզում էր։ Չէ, ես ասի կարող ենք այստեղ փորձել։ Փորձեք։ Ուղղակի նույն այդ հոկեբան եւ էսկորտնիցա տեսարանը այսպես մի հատ տեղ կար, մի հատ հատված կար, որ ասում էին արտիստները, լավ, ինչպես Էրվինը ոչ մի կերպ, այսինքն կարողանում էր, բայց ասում էր իսկ այլ կերպ ինչպես կարելի է լուծում գտնել։ Լենան սկսեց խոսել այնտեղից, հիմա Լենան իմիջիայլոց անընդհատ շատ ակտիվ է փորձում, Լենա Դուսուս։ Մեր թատրոնը իր անունն է դարձել, ասեց ես ցույց տամ, ես ասացի ես ցույց տամ, այսպես անսպասելի 2-3 տեսարան տարբերակ փորձեցինք, մի տարբերակը շատ ուժեղ հարվածեցի Լենային եւ այսօր առավոտյան դա 3 օր առաջ էր կարծեմ։ Но ты продолжение не рассказываешь. Елена Нарвацец
Ему тоже. Պատասխանեց, Ահա։ բայց բոլորի մոտ էսպիսի անսպասելի Շատ անսպասելի։ ռեակցիա էր, ոնց կարելի է, լավ հարվածեցի, իսկապես լավ հարվածեցի։ То есть дура тайкав или... Ես ցանկանում եմ ասել, Нет, չէ, նկատնեմ ուժեղ հարվածեցի, բայց им նայ дура когда я ответила. շատ հաճախ Սուրեն դուք բավականին լավ տիրապետում եք մեր մասնագիտությանը, արտիստների մոտ միշտ այս խնդիրը կա։ Նրանք գիտեն պատմության շարունակությունը ինչպիսին է եւ ռեակցիաները անսպասելի չեն, այսինքն պետք է ասել, որ նա ընկալում է պարտները եւ պատասխանում է։ Իսկ փորձերի ընթացքում անընդհատ որ փորձում ես զուգընկերը նույնիսկ չէլ սպասում պատասխանին ընկալմանը, մեխանիկորեն է։ Անսպասելի դեպքերում շատ լավ է ստացվում խաղը եւ անսպասելի 2-3 տարբերակ փորձեցինք, ինչի արդյունքում Լենան նախ եւ առաջ մտածում էր դատական գործ սկսեր իմ դեմ, հետո հասկացավ, որ պրեմիերա ունի, եթե դատական գործ սկսի, չի ունենա, դեր չի ունենա։ Но есть способ шантажа на будущее. Ահա, շատ լավ, մենք մաղթում ենք հաջողություն ձեզ եւ մաղթում ենք ապրիլի 7-ին արդեն պրեմիերայից հետո այն ծափահարությունները, որոնք լինեն անդադար, տան շարունակություն ու հնարավորություն ներկայացումը անընդհատ խաղալու։ Սա շատ կարևոր, ուզում ենք ձեզ նվիրել Իջևանի Սափոր Ռոզեն, որ ապրիլի 7-ին արդեն բացեք, ոչ միայն շնորհավոր եք գեղեցիկ սերին, գեղեցիկ տոնի կապակցությամբ, նաև շնորհավոր եք ներկայացումը։ Շնորհակալություն։ Բայց այս դեպքում առաջարկում Էրվինին նվիրել, որը ամենաանշարժ ինքն է։ Ուզում քեզ նվիրել Տրամոնտինա բրազիլիական բրենդի խոհանոցային պարագաները, որոնք քեզ մի քիչ կթեթևացնեն խոհանոցում քո հոգսը, բայց ստեղ դնեմ, լավ։ Բայց այդտեղ 3 դանակա կարող ենք Բաժանեք։ Եվ քանի որ գալիս են էլի ապրիլի 7-ի այդ հրաշալի տոնը, մայրության ու գեղեցկության տոնը, ուզում եմ ձեզ նվիրել արև բացիկները, որտեղ ներառված են էլի շատ գեղեցիկ խոսքեր, ֆրազներ հատուկ հենց տոնի վերաբերյալ։ Մեկում ներառված է Պեպելյանի երգի խոսքերը, քո սիրո համար իմ մայրիկ բարի ողջ աստղերը քիչ են էլի։ Մյուսը Շիրազի խոսքերն են, մորը սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծերն է։ Սա խնդրեմ ձեզ եւ իհարկե թող այս տրամադրությունը միշտ լինի եւ շնորհակալություն, ինչպես ասում են նիպուխը նիպիրա։ Շնորհակալություն։ Спасибо. Ահա, մեր հյուրերն են Սուրեն Շահվերդյանը, Էրվին Ամիրյանը եւ Ելենա Վարդանյանը։ Ես ասացի։ Կարող են գնալ։ Այս պահին Կլինի կարճատև դադար, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։